Չեմ հանգստանում, պետք է մորթեի դրան, պետք է մորթեի դրան, պետք է մորթեի դրան հարա։ Լավ մարթայեր եմ գիրտ, ոչ թե էգոիստ չոբանի նման։ Ու էս կոմբան սխտանելու ենք։ Հայրը գլխի կննել։ Եթե ավոն քայլչարեց, այդ վիդեոները գնում են ինտերնետ։ Ես էլ մտածեցի, որ մենք ընտանիք ենք։ Հետո նոր հասկացա, որ դու ուրիշի կինն ես, ուղղակի ինձ երեխա ես սպասում։ Մամ, ինչ ա եղել։ Երկարա կինը տպարկած մնալու։ Ի, ինչ ես խոսում, մամ, ինչքան որ պետք ա, էդ ինչ թազո բաներ էր։ Ասա թող շուտ արթնանա գնալու Սինեի մոտ, ես դուրս եմ գալիս։ Ես հիմա վեր եմ կենում։ Ուղարկի։ Շատ լավ։ Մորս չեմ ճանաչում։ Չներովս անգործ։ Ես իր հետ խոսա, այլ ես մեջ չի կրկնվի։ Ոչ մի բան էլ մի ասը։ Մեկը մենք այստեղ երկար չենք մնալու, իզուր լարվածություն պետք չի։ Էրիկա, իմ մամանա, լարվածություն չի լինի, ես իրանք ասեմ։ Արիվ, գնացինք։ Չես ոսի։ Ես շուտ եմ դուրս գալու, բայց ընթացքում էլի կգամ ու կգնամ։ Ավո, ես երեկ լրագրողների հետ եմ պայմանավորվել։ Հանով ես արել։ Այսօր պիտի հանդիպեմ, ոչինչ, որ Լուսինեին տանը մենակ թողնեմ։ Դե մինչև այդ մաման կգա։ Իսկ եթե Լուսինեին էլ հետը ստանեմ, հետո դուրս կգանք, ման կգանք, խանութներով կգնանք, չգիտեմ, տենց հաստատ ավել լավա, քան որ տունը նստած մնա։ Էլի կմի քիչ լարված կլինեմ, է։ Ինչի համար։ Դե նապուշը բանտումը, բայց չգիտես ինչի ամնակ։ Դե չեմ ուզում վախեցնեմ, բայց մի քիչ պիտի զգուշանանք։ Մենք զգուշ կլինենք։ Չեք նրվում, չէ, որ դավոն հետները լինի։ Ինքը հեռավորություն կպահի, մեքենայով կտանի ու կբերի։ Ոնց ասես։ Ուրեմն պայմանավորվեցինք։ Ավ, բայց դու մամայի զգուշացրու, որ ավելորդ խոսակցություն չլինի։ Էրիկա, դու հանգիստ եղի։ Լավ, դե գնամ սուրճ դնեմ։ Ես էլ գնամ լողանում։ Լավ։ Նարինե, Նարինե, բարի լույս, բարի լույս, դու եկել ես ես տուն քնես, թե օգնես ինձ։ Ես չգիտեմ, թե դուք երբ եք արթնանում։ Ուրեմն Անուսինս արթնանում ա ժամը 7-ին, նախաճաշում ա, սուրճա խմում ու գնում ա գործի։ Այդ ժամին էլ ես գնում եմ խանութ առևտրի։ Շատ լավ, իսկ կա ինչ-որ բան, որ պիտի անեմ։ Իհարկե կա։ Ամբողջ տունը քեզ, ապրի, հավաքի, չգիտեմ, հետո ինչ-որ բան կեփես, որ ուտեք, միսը երվում ա, ինչ-որ բան էլ կպատրաստես, որ երեկոյան ճաշենք, երեկ սոված աշխատավոր տղամարդ են գալու, հեշտ չի։ Իսկ մթերքը որտեղ է։ Որ ասեմ անկողնուս մեջ կհավատաս, իհարկե խոհանոցում են, փնտրի, գտի ինչ-որ անհրաժեշտակես, այստեղ սուրճ ավոյի համար ա, և այնտեղ փոքր ուտելիք են պատրաստել, որ ավոնքը ուտի։ Ես գնացի։
Ձին, հասել եմ իջի։ Այ, բարև ձեզ։ Բարև, Բալես, ո՞նց ես։ Նորմալ, նուշիկ ծեց, ես ինչա, տվեք օգնեմ։ Չէ, Ռուբ ջան, հացը ու մի քանի մանր բաներ, Բալես, թեթևա, մի անի ստացի։ Լավ, նուշիկ ծեց ես, բայց եկեք պայմանավորվենք, որ ինչ-որ բան եք ուզում, Զագեք ինձ, ես կառնեմ կբերեմ։ Ռուբ, ցավը տանեմ, խանութը կողքսա, տղես, ապրես շատ։ Դու ինձ էլ մի բան ասա, Ձինն իրան արդարացնում, հա։ Ինձ բայ իհարկե։ Նայ, Ռուբ։ Ընկերություն, ընկերություն, գործը գործ։ Եթե տեսնում ես Ձինան իրան չի արդարացնում, դու հանգիստ իրան կարաս ասես, որ ինքը էլ օֆիս չի գալու ես։ Չէ, նուշիկ ծեց, շատ պրոֆեսիոնալ է, իրոք։ Դե լավ է։ Հա։ Ջան։ Գնում եք արդեն։ Հա։ Բալես բանալի վերցրել ես։ Հա, մամ ջան, մոտս է։ Ես այսօր Վարդի հետ պետք է դուրս գամ, մի քիչ ուշանամ։ Դե գնացեք երեխեք ջան, ձեզ չուշացնեմ, Աստված ձեզ հետ։ Բարի օր ձեզ։ Ներսի նուշիկ ծեց։ Ներսի։ Մամ։ Ինչ եղա։ Ոչինչ բան, ի՞նչ ա եղել։ Ասում եմ ո՞նց ես, մի քիչ չխոսենք։ Ես դուրս եմ գալիս հիմա խանութ, պետք է գնամ տան ուտելու, ոչ իման չկա։ Լուրջ ես ասում, ես պապայից էլ արթնացնենք, որ ժամ 8-ին նստենք ու նախաճաշանենք։ Լավ, ես քեզ կտանեմ, մամ ջան, արի։ Չեմ հասկանում, ի՞նչ ա պատահել։ Մի քիչ չխոսենք։ Ի՞նչ խոսենք։ Մամ, ախր ես քեզ չեմ ճանաչում, ես առաջին անգամ եմ տեսնում, որ սենյակից դուռը բացում ես։ Ավիկ լսի, եթե աղջիկը իմ տուն հարս է եկել, թող բարի լինի, այս տան հոգսերը կիսի։ Մամ, գիտես ես ամեն ինչ արդենից դուր ա գալիս։ Ինչ հոգսեր ունես, մամ, դու ինչ հոգսեր ունես, որ պիտի կիսի։ Քեզ միշտ է այդպես թվացել, որ ես հոգսեր չունեմ։ Տղա ջան, ես հսկայական տունը հենց այնպես չի մաքրվում, այգին հենց այնպես չի մշակվում, ճաշերն ինքն իրեն չեն պատրաստվում, գործեր շատ կա։ Մամ, կարող է հարավոտ այրիկային 8-ին արթնացնել, որ միասին այգին մշակեիք։ Մի հատ բան ասեմ, պետք ես մեմ։ Մի ամիս առաջ դու չէիր ուզում քո խոհանոց, քո տարածք որևէ մեկը մտներ։ Բայց հիմա ասես ոնց փոխվեց։ Ժամը 8-ին պիտի երիկան արթնանա, որ գործերը թեթդ կիսի։ Այո, արաբության ժամը 8-ին։ Ու եթե այդ աղջիկը ուզում է ապրել այս տանը, պարտավոր է ընդունել այս տան բոլոր կանոնները, որ մասը սխալ ասեցի։ Ես դարեր շարունակ արթնացել եմ ժամը 8-ին ու սկսել եմ իմ գործերը։ Եթե պետք եղավ ինքն էլ կարթնանա ժամը 8-ին։ Ու դու հիշի, մամ, որ Էրիկան իմ կիննա, այս տուն դու աշխատող չես բերել։ Եթե ուզենա մինչև մեկը քնի տիկին Վարդի, ոչ ոք իրան չի կարա ասի, որ դու պիտի չքնես, դու սխալ ես։ Ուղեմ քեզ, տղա ջան, ես իրեն չեմ բերել այս տուն, դու ես բերել։ Ու եթե նա ուզում ա մեզ հետ ապրի, տան անդամ դառնա, պարտավոր է ընդունել բոլոր կանոնները, որ մասը սխալ ասեցի։ Էրիկան իմ կիննա ու ես տան հարսնա, քո հարսնա, ստրուկ չի։ Եթե մեկը կա, որի հետ Էրիկան պիտի հաշվի նստի, դա ես եմ, մի նեղացի։ Հա, իմի ջելոց, Լուսինեն ու Էրիկան այսօր դուրս են գալու, իմ հետ գործեր ունեն։ Ոչ մի խնդիր, թող տան բոլոր գործերը ավարտի ու ուր ուզում ա գնա։ Գիտես ինչ մտքով ես անցավ։ Արի ես վաղը քեզ համար աշխատող բերեմ, սպասուհի, որ էլ խոսակցություն չլինի։ Դու ձեռք ես առնում ինձ, չեմ հասկանում, հումորներ ես անում ինձ վրա։ Մի րոպե, էդ ինչի այսքան տարի, որ ես մենակ ամբողջ տան գործը անում էի, քո մտքի ծայրով չանցավ, որ մի տան աշխատող բերես։ Կնոջդ գործի դրեցի, սիրտը ցավեց։ Ուհ։ Կնոջս գործի դրեցիր, սիրտս ցավեց։ Կնոջս համար սիրտս ցավում է։ Բայց գիտես, մամ, այդ այնց էլ քո համար սիրտս ցավում։ Այ հիմա ես քեզ լուրջ խնդրում եմ։ Էրիկային փորձի ճանաչել, ու շատ կսիրես։ Մամ, Էրիկային մի նեղացրու, դրանով դու ինձ ես նեղացնում։ Ես քո նկատողությունների իմաստը բոլորովին չհասկացա։ Ես ոչ սխալ բան չեմ ասել, ու սխալ բան չեմ արել։ Մամ, իմ մաման երբեք սխալ չի անում։ Ուղղակի դարձել ես փոքր երեխա, խռովքան երեխա։
ազատվեմ այդ աղջկանից։ Այս աչքդ կպել էր։ Գիտես բան մանգալը տենց հեշտ է։ Գտար։ Հա գտար։ Ուրիշ որտեղ կարանք նայենք։ Հոթելում, այդ իրա համարն է, ընդմենակ ինքն է մտնում, որ լինի մեկը ընդեմ պիտի լինի։ Լավ, ասոր ենք գնում։ Բայց ինչ ես մենակ դուրս եկել։ Մաքուր օդ եմ շնչում, դրա համար չենք ստեղ եկել։ Հա, բա ո՞նց։ Դե։ Դե, բա ես էլ եմ էտ ասում, էլի, բայց դե մենակ դուրս միայն։ Ինչի առանց քեզ օդը մաքուր չի։ Չէ, մաքուր է, ուղղակի կարող է պատահական սարույս լինի և դու ընկնես։ Սկսվեց։ Դու ստեղ որտեղ ես սարույց տեսնում։ Ես էլ լիքը սարույց է, լնգի թևս։ Արի։ Այս ամեն ինչ է երեխու համար է, չէ։ Հա, բա ինչ։ Լսի, բացկեր էլ ես։ Ոնց երեխը սոված, հա։ Դե մի քիչ։ Ուրեմն հենց հիմա գնում ենք հաց ուտելու, երեխս պիտի սոված չլինի։ Ինչ ես տես նայում, սիրուն տղա չես տեսել։ Մտածում եմ, եթե իմանայիր։ Եթե իմանայիր, եթե իմանայիր, եթե իմանայիր։ Եթե իմանայի, որքան եմ լաց եղել ես, քո գնալուց հետո։ Զզվում եմ գզիկմաններից, դու էլ սենտիմենտալ աղջիկ չես, հա թարգես ամեն ինչ։ Ես էլ ձևական հոգատարությունից եմ զզվում։ Այ մարդարի, անգիթևս, դավ է։ Ես ամեն ինչ պատրաստել եմ։ Ապրես, մի քանի ժամից կգնենք խանութներով։ Անպայման։ Դու մեր նոր բրինձները տեսել ես։ Նոր բրինձներ։ Մհմ։ Պապատ ասում էր, որ բրինձներ կան երեխաների համար նախատեսված առանց հավելումների։ Արի։ Մհմ։ Ռուբ, ես ես քաներ ամբողջ օրը ես եմ ուտում։ Ինչ հարժի։ 50 դրամ։ Ինչ հարմար է։ Հա, շատ։ Երեխիքը կսիրեն։ Շատ, ես էլ եմ շատ սիրել։ Դե որ սիրել ես, կեր։ Դե ուրիշ այլ իմ կինը։ Համայ խոսքերից չենք նեղանում, չէ։ Երիկա, ուղակի ժամանակա պետք է։ Մաման, որ կեզ ճանաչի, ինքան շատ է սիրելու, շատ-շատ։ Չէ, ինձանի շատ չի կարա սիրի։ Ես իրան սիրում եմ ու չեմ չարանում, որովհետև ինքը քեզ է ինձ նվիրել, քո պես մարդ է մեծացրել, ու ես հիմա գժի պես եմ սիրում այդ մարդուն։ Դե դժվար է ապրել մի տան մեջ, որտեղ քեզ թշնամաբար են վերաբերվում։ Կանցնի, կանցնի Երիկա։ Երիկա մամաս այնքան լավն է, ես աշխարհի ամենալավ ու բարի մաման ունեմ։ Ծնողներիս հարցում բախտս բերել է։ Ես կսպասեմ ինչքան որ պետք է։ Կանեմ ամեն բան, որ ինձ ճանաչեն ու սիրեն։ Ու դա առաջինը կանեմ քեզ համար, որովհետև ուզում եմ, որ դու քեզ լավ զգաս, որ դու կիսաց չլինես։ Իսկ դու գիտես, թե ես այդքան աղջիկների միջից հենց ինչու քեզ ընտրեցի։ Ինչու։ Որովհետև դու ուրիշ ես, իմ ուրիշը, իմ խելացին, իմ բարի աղջիկ, իմ հասկացող ու համբերատար։
Եղավ, մամ ջան։ Ավո, կարող եմ մամուկ մեզ տեսավ գրկախառնված։ Ինչ անենք, թող տեսնի։ Դա նորմալ է։ Երիկա ջան, մենք կարող ենք գրկախառնվել, կարող ենք համբուրվել, ամուսիններ ենք։ Չգիտեմ, ամաչում եմ։ Ինչից, սիրելուց։ Մենք ամուսնացել ենք, որ իրար սիրենք։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մատչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ SP Capital Group-ը իդեմս Պետրոս Այվազյանի պատրաստ է 2-ից 5 օրում կատարել hard money financing առանց լրացուցիչ փաստաթղթեր պահանջելու 20% down payment-ով։ Կարող եք այս կերպ նաև կատարել ձեր բնակարանի refinance։ Զանգահարեք 818 445 22 28 հեռախոսահամարով։ Սուրճը տսարեց։ Ոչինչ։ Տեսնես Լուսինեն արթնացել է։ Արտնացած կլինի։ Ահ, ինձ կասես, ինչ է պեմ այսօր, ձերոնք ինչ են սիրում։ Դու ոչ մի բան մի եպի, ես ամեն ինչ կպատվիրեմ։ Բա որ դա մամայ դուր չգա։ Հա, ճիշտ ես ասում, մաման կսպանի քեզ։ Ես այդ հարցը կլուծեմ, մենակ ժպտալ։ Հեշտ ես խոսում։ Ես կպատվիրեմ դեգուստոյից, դու կդնես սառնալը, ու կվազես կգործերին։ Հա՞։ Լավ։ Հա, բայց այդ հարցը, որ ես լուծեմ, դե փոխարենը, որ այդ հարցը լուծեմ, բարդ հարցը մամայի հետ։ Ինչ պիտի անես։ Գժվում եմ քո համար։ Լավ, գնամ Լուսինեն տեսնեմ, արթնացել է ու ի՞նչն է։ Թող ես կտաքացնեմ։ Ցարը։ Բարի Լույս։ Բարի Լույս Անահիտ։ Ինչի ցանկ ես տվել, ես սուրճը կպատրաստեի։ Արդեն խմում եմ։ Դու կարող ես հանգիստ քնել։ Ես հիմա սուրճը կխմեմ ու դուրս կգամ գործել։ Այսքան շուտ գնում ես։ Կարևոր գործեր կա։ Չես նախաճաշելու։ Ոչ։ Սմբատ։ Ուզում եմ գնանք Արմանից գերեզ մնան։ Հիմա այդ գնացեք։ Բայց ես քո հետ եմ ուզում գնալ։ Ես հիմա զբաղված եմ, կարևոր գործեր կան։ Կներես։ Սուրճ խմում ես։ Չէ։ Լավ ես։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Լավ ես։ Արդեն լավ եմ։ Հապես։ Էրիկան սուրճ ա դրել։ Իշնենք սուրճ խմենք միասին։ Հոպարը տանն ա։ Չէ, բոլորը գնացել են, մենակ ես ու Էրիկան ենք։ Լույս, ես ու Էրիկան օֆիսը գնալու։ Կգնաս չէ իր հետ։ Ավո, դու կարող ես հանգիստ լինել, ես էլ տենց ապուշություն չեմ անի։ Ես դա նկատի չունեի։ Ես ուզում եմ Էրիկան մենակ չլինի, հետը լինես։ Խանդում աղբերդ։ Լավ, կգնամ։ Գնացինք սուրճ խմելու։ Հոպարը տանն ա։
Չէ։ Ամաչում եմ։ Էլ մի սկսի գնացինք։ Ես էլ չեմ պատերազմում, որ ինչ որտեղ կարել է։ Սաղ տեղերը նայել եմ։ Հիմա քո գտածները կնայենք, հետո կհասկանանք։ Դե ես ներս եմ ընկել։ Հենց էլ ռանի մաստը ոչ մի տեղ բան չեմ գտել։ Այսա կնայենք։ Դու այդ գեղամին տեսա՞ր։ Գեղամն ո՞վ։ Որ վիդեոները ուղարկել էր։ Ահա։ Հիմա արդեն գեղամի կա, տեսել եք։ Բայց մոտը բան կա։ Գարաժումը, գնաս հարցնես։ Կարամ քեզ մի բան։ Նայած ինչ։ Ատերա խոս կտաս։ Ինչի համար։ Զանգել։ Ավան գկա կորոշի, պետք է զանգել թե չէ։ Դու հանգիստ մնա էլի։ Ես ուրախանում եմ, որ կինը իրեն բկլիկի պես է պահում։ Հա, ուզեցի, վերցրեցի, բայց արդեն կուշտամ չեմ կարող ուտամ։ Դե բա ես էլ եմ էլի ասում։ Լավ որ քեզ երեխու պես ես պահում։ Այդ երեխեն է, ես չեմ։ Հա, բայց արդեն երեխես է, չէ՞ թելադրում, ինչ ուտի, ոնց ուտի։ Բայց դե ես երեխու սենց ղզիկ բաներով չեմ կերակրել, ու այ քեզ ոն կրուասան։ Իմ երեխեն պտի լուրջ բաներ ուտի, տաղավարի բաներ պտի ուտի։ Օրինակ։ Օրինակ, օրինակով ցույց կտամ։ Գնանք մի քիչ քայլենք։ Ուզում ես քայլենք։ Հա։ Կոնստանտինը ու Լեկա ստամոքսով չեմ ուզում քնել։ Գնացինք։ Չգնանք։ Երեխեք, ես վազեցի։ Դե մենք էլ երևի մի երկու ժամից դուրս կգանք։ Ուղիղ երկու ժամից Դավիթը ստեղ կլինի։ Շատ լավ։ Մոնցակս։ Կնոջս քեզ եմ վստահում, ուշադիր։ Լավ։ Իսկ դու քրոջս լավ կնայես։ Ես ավոյն ենքան շատ եմ սիրում։ Լուս, չես հավատա, բայց ես էլ։ Լավ, դե դու նստի, ես արակտները հավաքեմ, որ միասին դուրս գանք։ Ես կանեմ, դու հանգիստ նստի։ Դու ինձ ասա ավելավա փոշեկուլը որտեղ է։ Ես կանեմ։ Լավ, դե դու դա արա, ես էլ փոշիներ կվերցնեմ։ Լավ, դե գնացինք։ Սմբատ, կներես, որ առանց զգուշացնելու եմ եկել։ Նստիր։ Ո՞վ բան չի եղել։ Չէ, այսինքն մեր տանը ամեն օր մի բան լինում է։ Անահիտը լավ է։ Դե ոնց գիտես, Անահիտի հետ միշտ դժվար է եղել։ Քանի գնում ավելի է դժվարանում։ Մեր կյանքը չստացվեց ու չէլ ստացվելու։ Մի ամբողջ կյանք իրար տանջում ենք։ Չգիտեմ ինչ կան այս ամենը տևելու, չեմ կարողանում ասել։ Դե այդ են հարցն է, որ ես ոչ մի բան չեմ կարող ասել։ Այդ ձեր որոշելու հարցն է, ու դուք փոքր չեք, որ կողքից մեր խորհուրդները լսեք։ Չէ, խորհրդի կարիք էլ չկա, քայլա պետք անել։ Անահիտի հարցը մնացել է ուտից կախված։ Ոչ մի կերպ չեմ կարողանում այդ հարցին լուծում տալ։ Չգիտեմ, միասին ապրել անհնար է, առանձին նույնպես։ Չգիտեմ ոնց վարվեմ, որոն հավատա չգիտեմ։ Սմբատ, արի պարզ խոսենք, մտքիդ ինչ կա։ Որ դու այստեղ ես եկել, ուրեմն հաստատ մի բան մտածել ես։ Երկու հարցով եմ եկել մոտդ։
Անայդին որոշել եմ Եվրոպա ուղարկել։ Ինչի համար։ Թող գնա, ծրվի մի քիչ, տարանջատվի այս դարա իրականությունից, միգուցե հավանի ու որոշի մնալ, հետ չգալ։ Որոշել ես Անայդից ազատվես, հա։ Մեր համատեղ կյանքը անհնարա դարձել։ Մեզնից մեկը պիտի գնա։ Հա, միայնակ կնոջն ուղարկելը ավելի հեշտ է։ Ինձ էստեղ շատ բան ա կապում։ Ես գիտեմ, թե ինչն ա քեզ էստեղ կապում։ Բայց իմացիր, ես Անահիտին քրոջպես եմ սիրում ուղարկում։ Ու եթե քեզ համար նա բեռ ա, իմ տանը նա սպասված ու սիրված անձ ա։ Ու նա իմ տանը մշտապես տեղ ունի։ Քո տանը։ Հա, հա, իմ տանը։ Իսկ երիկա հետ նույն տանիքի տակ եք ապրելու։ Բարև Դավիթ ջան։ Լավ ես, Լուսինե ջան։ Երիկա ջան օֆիս են գնում։ Լավ։ Համարը վերջացրել եմ, քեզ էինք սպասում։ Կգարք ինձ օգնեք, շատ բան եմ վերցրել։ Հա, բա ո՞նց։ Ահ, գնա, զինք։ Չեմ վարում, բայց ես էլ եմ տաքսիով եկել, դրա համար էլ մեքենա չեմ վարում։ Նյարդերս չի երիկում, հասկանում ես, ու ոչ մի բանի վրա չի երիկում ես վերջերս։ Ինչ է այդ։ Խոսացրու եմ Նուշիկ, ես աստեղ կպայթեմ, հայտարարք կլինեմ։ Արի գնանք վերև խոսենք, արի ինչ կանգնեցիր։ Ընդրս իր աստեղ։ Չեմ հասկանում, ինչ ես ուզում ինձ հասկացնես։ Արամ ջան, ես չեմ հասկացնում, ես պարզ ասում եմ, որ իմ տղու նշանածը քո տղու հետ է։ Հա, Էրիկան ավոյի կին, հա, հիմա նրանք առանձին են ապրում, բայց երեկ մեր տանն են գիշերել, ինչ խնդիր կա։ Մեծ խնդիր, իմ տղու նշանածը քո հարսն ա, ես չեմ հասկանում, դու ոնց ես մտածել, քեզ նման բան թույլ տվել։ Ես էլ չեմ կարող մտածեմ, թե դու ոնց ես քեզ թույլ տալիս նման հարց տալու, հա, դու ուրիշից պահանջում ես մի բան, որ դու ինքդ չես անում։ Այդ աղջիկը չի կարող, ավոյ հետ քո տանը ապրիմ, չի կարող։ Ավոն իմ տղանը ու այդ տունը, ինչքան իմնա, այդքան էլ իրաննա, իսկ այդ աղջիկը իմ հարսնա ու բնականաբար նա էլ այդ տանը ապրելու։ Այդ չլնող բանա, իմ Արմանի սիրած աղջիկը չի կարող քո տղու կինը լինել։ Էրիկան ավոյի կիննա, ու մենք սմբատ խոսել ենք այս թեմայի շուրջ, շատ ենք խոսել,
բայց ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, ուզում եմ իմանաս, իմ տղեն ում հետ երջանիկա, նա մեր տանը տեղ ունի, մենք պարտավոր ենք նրան սիրելու հարգել։ Եթե Էրիկան ուրիշ հետ ամուսնանար, ես այդքան ծանր չէի տանի, ես չեմ կարողանում տղուս գերեզման գնալ Արամ, դու հասկանում ես դա։ Մենք էլ ենք շատ վատ զգում Սմբատ, Անահիտի համար շատ վատ ենք զգում, բայց այսքան ժամանակ ձայն չենք անել, ու եթե մեկը կա, որ խոսելու տեղ չունի, է դու ես։ Մենք գիտենք քո երեխո մասին ու լռում ենք, մենք գիտենք, որ ձեր կապը դեռ շարունակվում է, էլի լռում ենք, մենք լռում ենք Սմբատ, բայց դու անամոթի պես խոսում ես, դու ընդհանրապես խոսելու իրավունք չունես, ընդհանրապես։ Եթե այս ամենի մասին Անահիտը իմանա, մարդասպանություն կլինի։ Անահիտը կհասկանա, հա, Անահիտը կհասկանա, վաղ թե ուշ կհասկանա։ Անանարին բան ես ասում դու։ Սմբատ քո ուզածն ինչ է, հա, եթե այս պատմության մեջ կա մեկ մեղավորը, միակ մեղավորը դու ես, դու քո երեխու կյանքը դժբախտացրիր, հիմա էլ ուզում ես այդ աղջկա կյանքը դժբախտացնես, հա, հիմա ինչ է եղել, հա, եթե քո տղան չկա, ուրեմն ինչ պետք է լինի, այդ աղջիկը երջանիկ լինելու իրավունք չունի, նա ապրելու իրավունք չունի։ Սմբատ, զգուշացնում եմ քեզ, մենք այսքան ժամանակ իրար այդ խնդիրներ չենք ունեցել, բայց դու եթե այդ երեխուն նեղացնես, ես քեզ խոստանում եմ, հաստատ մենք լուրջ խնդիրներ կունենանք։ Ես սիրելու եմ Ամերիկայի մորը, բայց ինքը… Ինքն էլ սիրում Ավոյին, սիրում են իրար։ Ես ես սերը չեմ ընդունի ու չեմ էլ ընդունելու, ես կանեմ իմ անելիքը, գիտես շատ եմ ուշացել, շատ։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։